Glendale, Burbank, San Lentahanga եւ այլ քաղաքների ամերիկյան հանրային դպրոցների համակարգում հայերեն երկլեզու ծրագրի ներդրումը չափազանց կարևոր նշանակություն ունի այստեղ բնակվող հայ համայնքի համար։ Այն հնարավորություն է տալիս պահել լեզուն, մշակույթը, հաճախ ներկայացնել ազգային ավանդույթներն ու սովորիտները։ Վիո հանրային դպրոցում հայկական լավաշի պատմությունն ունեցած կարևոր նշանակությունը հայ ժողովրդի կյանքում փոքրիկները ներկայացրեցին յուրահատուկ բեմական ցուցադրության միջոցով։ Առաջ մենք այդ ալորն ենք դնում սեղանի վրա, հետո մենք իր խմորը ինքը մենք մի հատ ռոլ ենք անում իրար, հետո իրանք տալիս են ուրիշ մարդկանց, իրար խմորը տալիս ենք, հետո դնենք թոնիրի մեջ։ Շատ հետաքրքիր է եւ ես շատ սիրեցի, երբ խմորը ստենց բացում են ու դնենք թոնի մեջ, երբ հանում են լավաշա ելնում։ Ես խմորն եմ բացում։ Ամենակարևոր կետն է հայկական մշակույթի երեխաներին փոխանցելու հենց ավանդույթների միջոցով, որովհետև միայն դասավանդելով հայերեն լեզու, քերականություն, գրականություն հնարավոր չէ երեխաներին փոխանցել ամբողջական սերը մեր արվեստի, մեր կյանքի, մեր պատմության, ընդհանրապես հայ երևույթի նկատմամբ։ Դրա համար ինձ համար առանձնակի նշանակություն է այս ծրագրի շրջանակներում որևէ միջոցառում ներկայացնել, հատկապես լավաշը։ Պատմական տարբեր աղբյուրներ վկայում են, որ հայ ժողովուրդն ունեցել է 120 տեսակի հաց, հաց թխելու, թոնրի շուրջը հավաքվել է ազգային կոլորիտի մասը կազմում։ Ամերիկյան դպրոցներում երկլեզու ծրագրի կարևոր մասն է, որ կարող ենք ցուցադրել Հայաստանի մշակույթի ավանդույթները եւ ուրախ ենք, որ ծնողները, աշակերտները ու ուսուցիչները ներկայացնում են Հայաստանի ավանդույթները, մշակույթը եւ ներկայացնում են ամերիկյան դպրոցներում։ Հայոց լեզվի ուսուցչուհին ունի Արաքելյանը, ուրախ է տեսնել, թե ինչ հպարտությամբ են հայ փոքրիկները իրենց ավանդույթները ներկայացնում տարբեր մշակույթներ եւ ազգային ավանդույթներ ունեցող Լոս Անջելեսում։ Անչափ ուրախ եմ, որ հանրային դպրոցների համակարգում հնարավորություն է տրվում այլ ազգերի երեխաներին ներկայացնել իրենց մշակույթն ու սովորույթները։ Մեր դպրոց շատ երեխաներ են հաճախում Հայաստանից, նրանց համար իրենց լեզվով խոսելը եւ ազգային սովորույթները պահպանելը շատ կարեւոր է։ Ամերիկայի Ձայն, Լոս Անջելես։